25 տարի առաջ այս օրերին Կոտայքի թեմի ներկայիս առաջնորդ Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանը կուսակրոն քահանայության սրբազան ուխտի 8-րդ տարում Կարեգին առաջին ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ ձեռնադրվել է եպիսկոպոս 2014 թվականի մայիսի 14-ին արժանացել է արքության պատվի Դեռևս սարկավագական տարիներին սրբազան հայրը Ալեք եւ Մարի Մանուկյան Գանձատանն է ծառայել իսկ աբեղայական ձեռնադրությունից ընդամենը 1 տարի անց Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը նրան նշանակել է Սոնյաս թեմի առաջնորդական փոխանորդ։ Գիտական տեսչական գործին, հովությանը, հասարակական ու վարչական գործնեությանը զուգահեռ սրբազան հայրը մշտապես հանդես է եկել սեփական ծրագրերով ու ձեռնարկումներով։ Ամեն օրյա աշխատանք է, ամեն օրյա կապ է Աստծո հետ եւ գիտեք, երբ աղոթքի մեջ ենք, երբ Աստծո հետ ենք, միշտ չարը փորձում է խզել այդ կապը։ Դրա համար միշտ մեր հոտի Աստծով մեր հոտի հետ պետք է լինենք։ Առաքել Սրբազանը բանասիրական կրթություն ունի։ Նրա խոսքերով Աստվածային նախախնամությամբ է հայտնվել ճեմարանում ու հասկացել իր առաքելությունը։ Մանկավարժականում սովորել են տարիներին էր, որ կարծես ներքին կանչ եղավ, որ ես գնամ եկեղեցի։ Եթե Տերը չկամենա մարդու գլխից մի մաս չիննի, ծառից մի թուփ չիննի, Տերը կամեցավ, որ ես կամ եւ իմանամ Խոսքը որ եկեղեցու մասին է, որ հայ առաքելական եկեղեցին ինչ առաքելություն է ունեցել մեր ազգի, մեր ժողովրդի, մեր պատմության մեջ։ 1996 թվականից Սրբազանը առաջնորդում է Կոտայքի թեմը։ Մարզի գրեթե բոլոր քաղաքները առաքել Սրբազանին շնորել են պատվավոր քաղաքացու կոչում։ Թեմի առաջնորդության հետ մեկտեղ մոտ 1 տասնամյակ է իր ծառայությունն իրականացնում նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում որպես հոգևոր տեսուչ։ Տարանուն շքանշաններից, պատվանուններից ու տիտղոսներից բացի Սրբազանը արժանացել է բամբակի պես թեթև երկաթից կարծր բնորոշմանը։ Ամեն անգամ ինձ համար արձանագրել եմ այն հանգամանքը, որ նախ եւ առաջ Սրբազանը մարդ է, հոգատար հանձնավորություն, որ եւ հայրական եւ եղբայրական ուրեմն հոգածությամբ շրջապատում է իրեն շրջապատող մարդկանց եւ ցանկացած պահի երբ անհրաժեշտությունը կա նրա խորհրդի, նրա օգնության, ինքը մշտապես պատրաստ է եղել դա սիրով կատարելու։ Ոչ թե առաջնորդական իր պաշտոնը ծանրություն է մեզ վրա, այլ ճիշտ հակառակը, յուրահատուկ այսպես թեթևություն է կամ թևերեն, որ մեզ էլ մղում են մեր յուրաքանչյուրս, մեր ունեցած ծուխի մեջ, մեր համայնքների մեջ հաջողություններ արձանագրելու։ Սրբազան հոր եպիսկոպոսական ձեռնադրության 25, քահանայական ձեռնադրության 33 եւ ծննդյան 58 ամյակներին ընդառաջ թեմի հոգևորականների նախաձեռնությամբ առաջնորդարանում տեղի ունեցավ Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի առած քարոզների առաջին հատորի շնորհանդեսը։ Քարոզներ գրքում տեղ են գտել տարբեր տարիներին տարբեր առիթներով հնչած քարոզները, որոնք անդրադարձ են քրիստոնեական առաքինություններին, քրիստոնեայի կերպարին, հայրենիքի եւ եկեղեցու նկատմամբ նրա վերաբերմունքին։ Պարզ եւ մաչելի լեզվով շարադրված քարոզները հիմնված են առօրյա օրինակների վրա։ Առանցքային թեման կատարելության հասնելու մարդու ձգտումն է։ Զարա Ղազարյան, Մեսրոպ Ավետիսյան, Նարեկ Դալալյան, Եկեղեցական կյանք։